Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին MJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Թրամփը կոպիտ հրել է Մոնտենեգրոյի վարչապետին։ Ամերիկայի հայկական թանգարանը լրացուցիչ $3 միլիոն կստանա Արշավ Ապորենի ներգաղթյալների դեմ, զամանին զինվոր է զոհվել, Մարսելում հրդեհից հայեր են մահացել։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Նախագահ Դոնալդ Թրամփը կոպտորեն հրել է Մոնտենեգրոյի վարչապետ Դուշկո Մարկովիչին Բրյուսելում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին գնացողների առաջին շարքում հայտնվելու համար։ Միջադեպի տեսանյութը տարածվել է սոցցանցերում։ Նախագահը ամբրթով տեսքով առաջ է անցնում և կանգնում ՆԱՏՕ-ի պետքարտուղար Յենս Ստոլտենբերգի կողքին։ Ոմանք կարծում են, որ Թրամփի այդ պահվածքի պատճառը Պորտուգալիայի նախագահի ուշացումն է։ Նա խախտելով պայմանավորվածությունը վերջինն է ժամանել գագաթնաժողովին, թեպետ նրա փոխարեն Թրամփը պետք է լիներ։ Ռուսաստանում նախկին դեսպան Մայք Մքվոլն այդ առիթով գրել է. «Ինչ անհարմար է, այսօր առաջնորդության փոքրինչ նշաններ եղան. Մոնտենեգրոյի վարչապետը ինքը նեղացած չէ, նա բնական է համարում իրավիճակը, երբ ամերիկացի առաջնորդը կանգնում է առաջին շարքում. Իրականում ես դրա վրա ուշադրություն չէի դարձրել. Ավելի ուշ տեսա սոցցանցերում արձագանքերը, այստեղ նեղանալու ոչինչ չկա», ասել է Մարկովիչը լրագրողներին գագաթնաժողովից հետո։ Նեղանալու փոխարեն Մարկովիչը օգտվել է հնարավորությունից և շնորհակալություն է հայտնել Թրամփին ՆԱՏՕ-ին Չեռնոգորիայի անդամակցությանն աջակցելու համար։ Վերակնիչ դատարանը ուժի մեջ է թողել նախագահ Դոնալդ Թրամփին ներգաղթի հրամանագիրը կասեցնելու որոշումը, նշված է դատական փաստաթղթերում։ «Մենք հաստատում ենք տվյալ կատարողական կարգադրության իրականացման նախնական արգելքը պարտադրված առաջին ասիանի դատարանի կողմից»։ Կոնգրեսը նախագահային արտասահմանցիների մուտքը արգելելու լայն լիազորություններ է տվել։ Դրանք չեն կարող մնալ առանց վերահսկողության այն դեպքերում, նման տվյալ դեպքին, երբ նախագահը արձակում է կատարողական հրամանագիր, որը կարող է մարդկանց անուղելի վնաս հասցնել ողջ աշխարհում», ասված է դատարանի որոշման մեջ։ Արտարադատության նախարար և գլխավոր դատախազ Ջեֆ Սեշնսն հայտարարել է, որ մտադիր է գերագույն դատարանում բողոքարկելու դաշնային դատարանի որոշումը։ Արտարադատության նախարարը հայտարարել է, որ իր ղեկավարած գերատեսչությունը շարունակելու է ակտիվորեն առաջ տանել գործադիր իշխանության կողմից երկրի բնակչության պաշտպանությանը միտված գործողությունը և հասնել վճռի վերանայմանը։ Fox News հեռուստաընկերության կողմից անցկացված հարցման տվյալներով ամերիկացիների 64%-ը Ռուսաստանին թշնամի է համարում Միացյալ Նահանգների համար։ Այդպիսով Ռուսաստանը հարցման մասնակիցների կարծիքով 4-րդ տեղն է զբաղեցնում ոչ բարեկամական երկրների ցուցակում։ Նշվում է, որ 2013 թվականին Ռուսաստանին ոչ բարեկամական երկիր է համարել պատասխանողների 40%-ը։ Հարցվածների 73%-ն հայտարարել է, որ նախագահ Դոնալդ Թրամփը իրենց կարծիքով իդեմս Ռուսաստանի տեսնում է դաշնակցի։ Ամերիկացիների կարծիքով Միացյալ Նահանգների գլխավոր թշնամիների եռյակում են Հյուսիսային Կորեան 93%, ինչպես նաև Իրանը 80% և Սիրիան 76%։ Թրամփի փեսան հետաքննության տակ։ Դոնալդ Թրամփի փեսան Ջերարդ Կուշները, որը նաև նախագահի խորհրդականի պաշտոնն է զբաղեցնում, Մոսկվայի հետ Թրամփի նախընտրական շտաբի կապերի հետաքննության շրջանակներում գտնվում է հետաքննությունների դաշնային բյուրոյի խիստ հսկողության տակ։ Նրա դեմ քննություն է սկսվել նախագահի օգնականների և Ռուսաստանի ներկայացուցիչների միջև կապերի հետաքննության շրջանակում։ Հետաքննության կարծիքով 36-ամյա Կուշները հետաքննությանը վերաբերող կարևոր տեղեկություն ունի։ Դա չի նշանակում, որ նրանք կասկածում են նրան որևէ հանցագործության մեջ կամ մտադիր են նրա դեմ մեղադրանք առաջադրել։ Կուշների փաստաբանը Ջեյմի Գորելիկը արդեն հայտարարել է, որ իր վստահորդը մտադիր է ամեն կերպ համագործակցել հետաքննության հետ և պատրաստ է պատասխանել ցանկացած հարցի։ Քուշներն արդեն հայտարարել է կոնգրեսի հետ տեղեկատվությամբ կիսվելու պատրաստակամության մասին, որը նա գիտի հանդիպումների մասին։ Նա նույն բանը կանի, եթե այլ նման հարցում լինի, ասվում է Քուշների հայտարարությունում։ Washington Post-ի տվյալներով հետաքննությունը հետաքրքրվում է Միացյալ Նահանգներում
Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կիսլակի եւ Ոմեն Մոսկվացի բանկերի հետ Քուշների հանդիպումների մանրամասներով։ Իդեպ Քուշները Ռուսաստանի դեսպանի հետ զրուցել է արդեն ընտրություններից հետո, սակայն մինչ վարչակազմի փոփոխությունը եւ պաշտոնապես խորհրդականի պաշտոնում իր նշանակվելը։ Սպիտակ տունն այս փաստը հաստատել է։ Թրամփը եւ նրա օգնականները սակայն բազմիցս երկել են Ռուսաստանի հետ որևէ կապ ունենալու վերաբերյալ կասկածները։ Ամերիկայի հայկական թանգարանը Կալիֆոռնիայի նահանգային բյուջեից լրացուցիչ 3 միլիոն դոլար կստանա։ Կալիֆոռնիայի սենատի անդամ Էնթոնի Պորտանտինոն, սենատորներ Քևին Դելոնի և Ռիչարդ Ռոտայի աջակցությամբ շնորհանդես է կազմակերպել, որը պատրաստել է հայկական թանգարանի գործադիր խորհրդի անդամ Զավեն Կազազյանը։ Թանգարանը խնդրել է 4 միլիոն դոլար հատկացնել։ Կալիֆոռնիայի սենատի բյուջետային հատկացումների անձնաժողովը քննարկել է հարցը և հավանության արժանացրել առաջարկը։ Ամերիկայի հայկական թանգարանը կրթամշակութային կենտրոն է, որը կառուցվելու է Գլենդելում։ Պորտանտինոն նշել է, որ Զավեն Կազազյանը հրաշալի գործ է արել, որը տպավորել է հանձնաժողովին։ Վաշինգտոնում Թուրքիայի դեսպանատան մոտ ծեցի ենթարկված Լյուսի Ուսոյանը ճանաչել է իր վրա հարձակում գործած տղամարդուն, նայելով Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի կողմնակիցների լուսանկարները, Լյուսին ճանաչել է տղամարդուն, որը մի քանի անգամ հարվածել է իրեն և գտել է սոցցանցերում։ Ելդրեմը Նյու Ջերզիում շինարարական ընկերության սեփականատեր է։ Ճաղատ գլխով և սպիտակ վերնաշապիկով տղամարդը անընդհատ երևում է տեսաձայնագրությունում, երևում է ինչպես են Ելդրեմը և այլ տղամարդիկ հարվածում ինձ այն ժամանակ, երբ ընկած էի գետնին։ Նա նաև այն մարդկանց թվում էր, որոնք դաժան ծեցի ենթարկեցին Քուրդ Սեյիդ Դերսիմին, վերջինս ևս ճանաչել է այդ տղամարդուն, ասել է Լուսին։ Պարզվել է նաև խաղաղ ցուցարարների վրա հարձակում գործած մեկ այլ թուրք ազգայնականի ինքնությունը, նա գործարար Turkish American Steering Committee-ի կազմակերպության ղեկավար Մուստաֆա Թունչերն է։ Արշավ Ապորինի ներգաղթյալների դեմ։ Կալիֆոռնիայի միգրացիոն և մաքսային ոստիկանությունը 5 օր տևած հատուկ գործողության ընթացքում ձերբակալել է 188 օտար պետությունների քաղաքացիների։ Նրանց մեծ մասը նախկինում դատապարտված Ապորինի ներգաղթյալներ են։ Գործողությունը տևել է մայիսի 20-ից 24 ընկած ժամանակահատվածում Լոս Անջելես, Օրենջ, Ռիվերսայդ, Սան Բերնարդինո, Վենտուրա և Սանտա Բարբարա քաունթիներում։ Ներքին անվտանգության տարածած հաղորդագրության համաձայն քրեական անցյալով անձանց մեծ մասին 93 հոգու հայտնաբերել են Լոս Անջելես քաունթիի տարածքում։ Նրանց թվում Մեքսիկայի, Էլ Սալվադորի, Հայաստանի, Ռուսաստանի և նախկին հարավսլավական երկրների քաղաքացիներ են։ Շատերը մեղսակից են թմրավաճառությանը։ Ձերբակալվածների 80%-ը Մեքսիկայի քաղաքացիներ են։ Ձերբակալված ամենավտանգավոր հանցագործների թվում են 51-ամյա մի մեքսիկացի, որը դատապարտվել էր թմրանյութերի տարանցման համար Էլ Սալվադորի 29-ամյա քաղաքացի, որը դատապարտվել էր բռնաբարության համար և նրա 26-ամյա մանկապիղծ հայրենակիցը։ Այդ մարդկանց հեռացնելով մեր փողոցներից և արտաքսելով հայրենիք, մենք ավելի անվտանգ կդարձնենք մեր հանրությունը, հայտարարել է ICE-ի ներկայացուցիչ Դեվիդ Մերինը։ Թրամփի նոր միգրացիոն քաղաքականության ուժի մեջ մտնելուց հետո ամբողջ երկրում ձերբակալվել է 41,000 մարդ, ինչը 40%-ով ավելին է, քան 2016 թվականի ընթացքում։ 2273 ապորինի ներգաղթյալներ հայտնաբերվել են Լոս Անջելեսի տարածքում, նրանցից 2049-ը հանցագործներ են։ Սպիտակ տան վարչակազմը հայտարարել է, թե Կալիֆոռնիայում ձերբակալությունները շարունակվելու են ի հեճուկս նահանգի իշխանությունների բուրըն դիմադրության։ Օրենջ քաունթի Նյուփորթ Բիչում պատի փլուզման հետևանքով հեղեղվել են քաղաքի փողոցները։ Հեղեղումը սկսել է երեկոյան Բալբոա թերակղզու շրջանում և կարճ ժամանակ անց ծովաջրերը լցվել են փողոցները։ Միջադեպը տեղի ունեցել բանվորների պատճառով, որոնք մի տուն քանդելիս վնասել են ամբարտակը։ Մակընթացության ժամանակ ջուրը լցվել է այդ տան տարածք, ապա հասել է քաղաքին։ Մի ամբողջ շարք շինությունների նկուղներ լցվել են ջրով։ Հրշեջ ծառայությունը հեղեղի դեմ առնելու համար
համար ավազե պարկեր է տեղադրել եւ սկսել է հեղեղի հետևանքների վերացման աշխատանքները։ Չնայած ոստիկանության զգուշացումներին, հարյուրավոր ամերիկացիներ շարնակում են մեքենաները թողնել առանց հսկողության։ Անահայմում չարագործները առևանգել են մեքենան, որի ետևի նստատեղին 2 տարեկան տղա է եղել։ 3 առավոտյան ժամը 11-ին տուժածը գնացել է գործերով իր հետ վերցնելով երեխային։ Տղային մեքենան նստեցնելով նա վերադարձել է տուն, ինչ որ բան վերցնելու, իսկ երբ վերադարձել է, մեքենան տեղում չի եղել։ Նա միջապես ազանգել է ոստիկան, որոնք կարճ ժամանակ անց մեքենան գտել են 7 մղոն հեռավորության վրա Փոենապարքում։ Տղան ողջ եւ առողջ է եղել։ Ամենայն հավանականությամբ ավտոառևանգիչները լքել են մեքենան վախենալով երեխայի ներկայությունից։ Տղային վերադարձրել են մորը, իսկ չարագործին հայտնաբերել եւ ձերբակալել են։ Անահայմում Սվենա Ավագ դպրոցի 2 աշակերտներին ձերբակալել են ռումբեր պատրաստելու եւ դպրոցում հրաձգություն սկսելու մտադրության համար։ Ոստիկանության փոխանցմամբ կասկածյալները դրա հասներ են, որոնց ինքնությունը չի հաղորդվում։ Իրենց մտադրության մասին նրանք հայտնել են սոցիալական ցանցերում եւ ոստիկանները ձերբակալել են դպրոց գնալու ճանապարհին։ Կասկածյալներին տեղափոխել են Orange County մանկական բան, հուզարկվել են նրանց տները, սակայն որևէ կասկածելի առարկա, պլան կամ իր չի հայտնաբերվել, դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Կինը խափանել է մեքենայի առևանգումը։ Միլվոկիից Միկին խոչընդոտել է ավտոառևանգչին գողանալու իր մեքենան։ Նա թռել է մեքենայի կապոտի վրա, միջադեպի տեսագրությունը լայն տարածում է ստացել համացանցում։ 27-ամյա Մելիսա Սմիթը մեքենան լիցքավորում էր, երբ անծանոթ տղամարդը դուրս է եկել սև գույնի սեդանից եւ նստել նրա մեքենան, փորձելով առևանգել այն։ Կինը վարկենապես արձագանքել է թռչելով կապոտի վրա, նա սկսել է բղավել առևանգչից, պահանջելով կանգնեցնել մեքենան եւ դուրս կորել։ Կասկածյալը սկզբից նրա գործողությունները լուրջ չի ընդունել, շարժվել է տեղից, բայց Մելիսան մտադիր չի եղել հանձնվել։ Նա ծիծաղում էր եւ ոչ մի ափսոսանք չկար, թե փոշմանել է։ Մելիսա Սմիթը չի հանդարտվել եւ այնքան է բղավել, մինչեւ առևանգիչը ցանկացել է մեկնել, բայց ամերիկոհին փակել են նրա տեսադաշտը բռնելով մաքրիչներից։ Նրա հետևանքով հանցագործը հետ է սողոսկել սեդան, որտեղ գտնվում էին նրա մեղսակիցները, տանելով դուժացի պայուսակը։ Երբեք չէի մտածի, թե այդպես կարձագանքեմ։ Փաստորեն ավելի խիզախ եմ, քան պատկերացնում է։ Այժմ արդեն կատակում է մեքենայի տիրուհին, իսկ Միլվոկի ոստիկանությունը արգրավել է բոլոր տեսախցիկները, հետաքննությունը սկսել է և որոնում է չարագործին։ Նշվում է, որ Սմիթը թեթևակի վնասվածքներ է ստացել։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին, կհանդիպենք գովաստային դաթարից հետո։Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Սերժ Սարգսյանը 3 երեկոյան հրամանագիր է ստորագրել 10 նախարարների եւ փոխվարչապետի նշանակման մասին։ Իրենց պաշտոններում վերանշանակվել են փոխվարչապետ միջազգային տնտեսական ինտեգրման եւ բարեփոխումների նախարար Վաչե Գաբրիելյանը, տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարար Սուրեն Կարայանը, արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը, պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը, յուղատնտեսության նախարար Իգնատի Արաքելյանը, էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարար Աշոտ Մանուկյանը, տրանսպորտի նախարար Վահան Մարտիրոսյանը, սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը, ֆինանսների նախարար Վարդան Արամյանը, կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարի պաշտոնակատար Դավիթ Հարությունյանը նշանակվել է արդարադատության նախարար, այս պաշտոնում փոխարինելով Արփինե Հովանիսյանին։ Հիշեցնենք, Դավիթ Հարությունյանը արդարադատության նախարարի պաշտոնը զբաղեցրել է նաև 1998-ից 2007 թվականներին։ Առայժմ չեն վերանշանակվել դաշնակցական նախարարները և մի քանի այլ նախարարներ։ Շենգավիթի դատարանում այսօր մեկնարկեց եւ անմիջապես հետաձգվեց հիմնադիր խորհրդարանի առաջնորդ Ժիրայր Սեֆիլյանի գործով դատական նիստը։ Սեֆիլյանը մեղադրվում է զանգվածային անկարգություններ կազմակերպելու նախապատրաստության, կազմակերպած խմբի կողմից ապօրինի կերպով հրազեն, ռազմամթերք ձեռք բերելու, պահելու, ինչպես նաեւ շենքեր, շինություններ զավթելու նախապատրաստության մեջ։ Բացի Ժիրայր Սեֆիլյանից, այս գործով անցնում են նաեւ Գևորգ Սաֆարյանը, Հրայր Թոփչյանը, Սասունիկ Կիրակոսյանը, Հովանես Պետրոսյանը, Գալուս Գրիգորյանը եւ Ներսես Պողոսյանը։ Դատավորը հետաձգել է նիստը, քանի որ ամբաստանյալներից մեկի պաշտպանը չի ներկայացել դատարան։ Նշենք, որ դատական նիստը ընդանում է Շենգավիթի դատարանում, թեև դատավորը Դավթաշենի դատարանից է։ Շենգավիթի դատարանը միակն է, որը ապակեպատ դահլիճ ունի, իսկ այդ դահլիճում գտնվող լրագրողները եւ քաղաքացիները գրեթե չեն լսում դատավորին, փաստաբաններին եւ մեղադրյալներին։ Այսօր առավոտյան ժամը 11:45-ի սահմաններում Պաշտպանության հյուսիսային ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի Պահպանության տեղամասում հակառակորդի կողմից արձակված կրակոցից մահացու վիրավորում է ստացել պայմանագրային զինծառայող 21-ամյա Արմեն Ռաֆիկի Հարությունյանը։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ 21-ամյա Արմեն Հարությունյանը Մարտակերտի շրջանի Հաթերք գյուղից էր։ Մեր զրույցում Հաթերքի գյուղապետ Գրիգորյանն ասաց, որ Արմեն Հարությունյանը 7 ամիս էր, ինչ պայմանագրային հիմունքներով ծառայում էր։ Նա փոխանցեց, որ Արմենը մահացել է Խրամատում, ինքը եւ հայրը նույն զորամասում էին ծառայում, հայրը սակրավոր է, շատ հայրենասեր տղա էր, ծնողների, տատի, պապի հետ էր ապրում, սոցիալապես անապահով պայմաններում են ապրում, վառված տնակում, այդ տունը 99 թվականին վառվեց, հիմա մի քիչ են ուղակի վերանորոգել, պատմեց գյուղապետը։ Արմեն Հարությունյանը մեկ եղբայր ունի։ Գյուղապետի խոսքով Արմենը 1.5 ամիս առաջ էր նշանվել։ Մարսելում հրդեհից հայեր են մահացել։ Ֆրանսիայի Մարսել քաղաքի թաղամասերից մեկում 3 բռնկված խոշոր հրդեհի հետևանքով զոհված ընտանիքի անդամները հայեր են։ Նախնական տեղեկություններով Հայաստանի քաղաքացիներ։ Տեղական լրատվամիջոցները արդեն հայտնել են դժբախտ պատահարի լուրը։ Շենքերից մեկի բարձր հարկում բռնկված հրդեհին զոհ են գնացել ընտանիքի 4 անդամներ, այդ թվում մանկահասակ երեխա։ Հրդեհը բռնկվել է 3 կեսգիշերին Մարսելի 12-րդ շրջանում գտնվող 4 հարկանի շենքի առաջին հարկում։
Հրդեհաշիջման աշխատանքների համար ուղարկվել է 70 հրշեջ։ Մարսելի արտակարգ իրավիճակների ծառայության տվյալներով մահացել են մոտ 30 տարեկան երկու կանայք և 6 տարեկան աղջնակը։ Չորրորդ զոհի սերը և ինքնությունը հայտնի չէ։ Ըստ Մարսելի հայ համայնքի ներկայացուցիչների ողբերգության զոհ գնացած ընտանիքի անդամները քոչարյաններն են։ Հրդեհի պատճառը և այլ մանրամասներ պարզվում են։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամլոխոսնակ Տիգրան Բալայանը հայտնել է, թե մահացածներն են Սամանթա Քոչարյանը, Արսեն Քոչարյանի կինը և 2 տարեկան թոռնիկը Ալիսոն, իսկ Արսեն Քոչարյանը մարմնի 70% այրվածներով գտնվում է հիվանդանոցում, եւս 2 անձինք ծխահարվել են։ Տուժել են նաև 3 հրշեջներ, սակայն նրանց կյանքին ոչինչ չի սպառնում։ Փրկարարները հրդեհի հետևանքով տարհանել են շենքի 20 բնակիչների։ Մարսելին դատախազ Սկսավին Տարաբոն նշել է, որ առայժմ հայտնի չէ հրդեհի պատճառը, կատարվում է քննություն։ Թուրքական Էսքիշեհիր նահանգի ոստիկանությունը ձերբակալել է 12 հնագետի, որոնք փորձել են վաճառել հնագույն դամբարանը, որի մեջ կմախք է եղել։ Լրատվամիջոցների հաղորդմամբ դամբարանը պահպանվել է բյուզանդական ժամանակաշրջանից, այն փորձել են գնել 4 միլիոն դոլարով։ Ոստիկանության աշխատակիցները ներկայացել են որպես գնորդներ։ Նշվում է, որ վաճառականներին ձերբակալելուց հետո դամբարանը մունիցիպալ աշխատողների օգնությամբ հանվել է 6 մետր երկարությամբ և 4 մետր խորությամբ թունելից և զնման նպատակով հանձնվել փորձագետներին։ Դամբարանում հայտնաբերված մարդու կմախքը տեղափոխվել է Էսքիշեհիրի հնագիտական թանգարան։ Աթենքում տեղի ունեցել հարձակում Հունաստանի նախկին վարչապետի Լուկաս Պապադիմոսի վրա, նրա մեքենայում պայթել է ռոմբ։ Այդ մասին հաղորդում է Reuters-ը։ Նախնական տեղեկություններով Պապադիմոսը վիրավոր է։ Ծանր վիրավոր է նաև նրա վարորդը, ռումբը աշխատել այն ժամանակ, երբ նա բացել է թղթապանակը։ Դրանում տեղադրված է եղել պայթուցիկ սարք։ Նախկին վարչապետը և նրա վարորդը վիրավորված են 2 ոտքերից։ Հաղորդվում է, որ նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Որոշ տվյալներով մեքենայում են գտնվել նաև բանկի 2 աշխատակիցներ, նրանց մասին տեղեկություններ չկան։ Ռումբի տեսակի և պայթեցման հնարավորությունների մասին դեռ պաշտոնական տեղեկություն չկա։ Բրիտանիայում շարունակում են բռնել ահաբեկիչներին։ Մեծ Բրիտանիա իրավապահ մարմինները ևս 1 մարդու են ձերբակալել մայիսի 22-ին Մանչեսթրում կատարված ահաբեկչության հետաքննության շրջանակներում։ Այս մասին հայտնել է Մեծ Մանչեսթրի կոմսության ոստիկանությունը։ Այսօր առավոտյան մենք մի տղամարդու ենք բերման ենթարկել Մոսսայիդ շրջանում։ Ձերբակալումը կատարվել է մայիսի 22-ին Մանչեսթր Արինայում իրականացված գրոհի կապակցությամբ, ասված է հաղորդագրության մեջ։ Կալանքի տակ գտնվող կասկածյալների ընդհանուր թիվը 8 է։ Մանչեսթր Արինա ծածկած մարզադաշտում պայթունը որոտացել է մայիսի լույս 23-ի գիշերը ամերիկացի փոփ երգչուհի Արիանա Գրանդեի համերգի ավարտից անմիջապես հետո։ Պայթուցիկ սարքը գործել է համերգասրահից դուրս ճեմասրահում։ Ըստ վերջին տվյալների ահաբեկչական գործողության զոհ է դարձել 22 մարդ, 75 հոգի վերքեր է ստացել, նրանցից 23-ը օրասական վիճակում են։ Ոստիկանությունը հայտնել է, որ ահաբեկչությունը կատարել է 22-ամյա Սալման Աբեդին, որը լրատվամիջոցների տվյալներով ծնվել է Մեծ Բրիտանիայում լիբիացի փախստականների ընտանիքում։ Գերմանական հետախուզության ծառայության տվյալներով Սալման Աբեդին Մեծ Բրիտանիա է մեկնել Թուրքիայից։ Մահապարտ ահաբեկիչը ահաբեկչությունից 4 օր առաջ Թուրքիայից մեկնել է Գերմանիայի Դյուսելդորֆ քաղաք, այնտեղից էլ Մեծ Բրիտանիա։ Ենթադրաբար նա Սիրիայում կռվել է Իսլամական պետության շարքերում և Եվրոպա վերադարձել ահաբեկչության համար։ Նշենք, որ պայթունին պատասխանատվությունը ստանձնել է Իսլամական պետություն ծայրահեղական խմբավորումը։ Տարերային աղետների հետևանքները յուրաքանչյուր տարի համաշխարհային տնտեսությանը պատճառում են 520 միլիարդ դոլարի վնաս և դառնում 26 միլիոն մարդու աղքատացման պատճառ։ Այս մասին հայտնել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի առաջին տեղակալ Ամինա Մոհամեդը մեքսիկական Կանկուն քաղաքում տարերային աղետների ռիսկերի նվազեցման հարցերով համաժողովի բացման ժամանակ։ Մոհամեդը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեսի անունից կոչ արել միջազգային հանրությանը
համախմբել եւ համատեղ ջանքերով կրճատել տարերային աղետների կործանարար ազդեցության հետևանքները։ Ամինա Մուհամեդի կարծիքով երկրների կառավարությունները պետք է նույնպիսի լրջությամբ վերաբերվեն տարերային աղետների կանխմանը, ինչպես որ արդեն տեղի ունեցած աղետների հետևանքների վերացմանը ուղված գործողություններին։ Ռիչմոնդ քաղաքի բնակչուհին, որը 17 տարի շարունակ չէր կարողանում հղիանալ, միանգամից 6 երեխա է ունեցել։ Ռիչմոնդի հիվանդանոցում սա առաջին դեպքն է։ 3 տղաները եւ 3 աղջիկները կեսարյան հատումով լույս աշխարհ են եկել մայիսի 11-ին հղիության 30-րդ շաբաթվա ընթացքում։ Ծնունդը ընդունել է 40 բժիշկից կազմված անձնակազմը։ Բժիշկների տեղեկացմամբ ամենափոքրիկ երեխան ծնվել է 700 գրամ, մեծը 1300 գրամ քաշով։ Հիմա երեխաները ինտենսիվ թերապիայի բաժանմունքում են։ Փոքրիկների ծնողները Նիգերիայից, Հաջիբոլա եւ Ադեբոյա Տայվոնները, շուրջ 2 տասնամյակ փորձել են երեխա ունենալ եւ շատ են ուրախացել ուտրաձայնային հետազոտության ժամանակ իմանալով 6 երեխայի մասին։ Պաշտոնական վիճակագրության համաձայն Միացյալ Նահանգներում 2015 թվականին 4 միլիոն երեխա է ծնվել եւ միայն 24 դեպքում է 4 կամ ավելի փոքրիկ լույս աշխարհ եկել։ Զաքերբերգը Հարվարդի դոկտոր է դարձել։ Facebook սոցիալական ցանցի հիմնադիր Մարկ Զաքերբերգը վերադարձել է Հարվարդի համալսարան, որպիսի շրջանավարտի ճար արտասանի եւ ստանա իրավագիտության դոկտորի պատվավոր աստիճան։ Աշխարհում իր կարողությամբ 5-րդ տեղը զբաղեցնող Զաքերբերգը, որի կարողությունը գնահատվում է մոտավորապես 62 միլիարդ դոլար, Հարվարդում իր ուսումը կիսատ էր թողել, երբ գործի էր գցել Facebook-ը։ Իր խոսքով Զաքերբերգը ուսանողներին կոչ է արել ոչ միայն նոր աշխատատեղեր ստեղծել, այլև ստեղծել նպատակին նոր զգացողություն։ Քաղաքագետները չեն բացառում, որ այդ կերպ Զաքերբերգը գուցե նախապատրաստվում է մասնակցելու ինչ-որ ընտրությունների։ «Մամ, միշտ ասում էի քեզ, որ կվերադառնամ եւ կստանամ իմ հաստիճանը», գրել է Զաքերբերգը, կից հրապարակելով ավարտական լուսանկարը։ Դիպլոմների հանձման արարողությանը ներկա են եղել նորաթուխ շրջանավարտի ծնողները, ինչպես նաև կինը Պրիցիլա Չանը, որի հետ ուսանողական հանրակացարանում իր հանդիպումը Մարկը համարում է ամենալավ բանը, որ իր հետ պատահել է ուսանողության տարիներին։ Մարկ Զաքերբերգը Հարվարդի հոգեբանության ֆակուլտետը ընդունվել 2002 թվականին, իսկ 2004-ին ընկերների հետ միասին գործարկել է Facebook սոցիալական ցանցը, որն արդյունքում դարձել է խոշորագույն սոցցանցն աշխարհում։ Երկրորդ կուրսը ավարտելուց հետո Զաքերբերգը հեռացել է համալսարանից, որպեսզի կենտրոնանա սոցցանցի զարգացման վրա։ Այսօր այսքանն ենք նախատեսել, կհանդիպենք երեքշաբթի մեր սովորական ժամին։